Ապրիլի 20-ին Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ Վալերի Օսիպյանն աշխատանքային խորհրդակցություն անցկացրեց։ Մասնակցում էին ոստիկանության պետի առաջին տեղակալ Արման Սարգսյանը, քրեական հետախուզության գլխավոր վարչության պետ Արտակ Կարապետյանը, գլխավոր վարչության անչափահասների իրավունքների պաշտպանության և ընտանիքում բռնության կանխարգելման վարչության, ինչպես և նույն վարչության տարածքային ստորաբաժանումների ծառայողները։ Վալերի Օսիպյանը ներկայացրեց անչափահասների մասնակցությամբ կատարված հանցագործությունների վիճակագրական տվյալներ ու կատարեց համեմատական վերլուծություն դրական գնահատելով ծառայության աշխատանքը։ «Պետք չէ ձերկբերածով բավարարվել, այս ոլորտում մենք միշտ անելիքներ ունենք»։ Անտարբերությունը անչափահասի նկատմամբ անտարբերություն է ապագայի հանդեպ», ընդգծեց ոստիկանության պետը։ Վալերի Օսիպյանը կարևորեց կանխարգելիչ միջոցառումների իրականացումը, որոնց ակտիվացման ուղղությամբ տվեց կոնկրետ ցուցումներ։ Այս համատեքստում ոստիկանության պետը հանձնարարեց մշակել կանխարգելիչ միջոցառումների երկարաժամկետ ծրագիր, որի իրականացմանը պետք է ներգրավեն պետական այլ գերատեսչությունների, տեղական ինքնակառավարման մարմինների, շահագրգիր կառույցների ներկայացուցիչները, ինչպես և ծնողներն ու ուսուցիչները։ Ոստիկանության պետը հանձնարարեց նաև հատուկ ուշադրություն դարձնել այն միջոցառումներին, որոնք միտված են անչափահասներից կազմված հանցավոր խմբերի ձևավորման բացառմանը, ընդգծելով, որ թերացողներին չի հանդուրժի, իսկ սրտացավ ծառայողներին սիրով կպարգևատրի։ Այս առումով Վալերի Օսիպյանը հանձնարարեց օրակարգային դարձնել անչափահասների զբաղվածության հետաքրքրվելը, նրանց շրջապատն ուսումնասիրելը, կանխարգելիչ միջոցառումներն առավել ճշգրիտ կազմակերպելու և իրականացնելու համար։ Աշխատանքային խորհրդակցությունը շարունակեց Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի առաջին տեղակալը։ Արման Սարգսյանը ներկաների հետ քննարկեց ոստիկանության պետի հանձնարարած կանխարգելիչ միջոցառումների երկարաժամկետ ծրագրի մշակմանը վերաբերող հարցեր։ Քննարկման առարկա դարձան նաև անչափահասներին հանցագործությունների մեջ ներգրավելու դեպքերը բացառելու ուղղությամբ ոստիկանության ծառայողների անելիքները։